chycenva. Ahoj. Dostali. No, všem ti kromčem. Snad nevím, kdo tady. Šta je ten? Na věc. Urok nebo věkař. A my si dnes budou dnes tady. Če, ti kromčem. José Lukmanka. A Ranzi Fosinka. Dobře. Odskudíš. Ես միշտ վստահ եմ եղել, որ դու մեզ հետս պապ, ու հիմա էլ վստահ եմ, խնդրում եմ մեզ մենակ չթողնես։ Ես չեմ կարող կորցնել մամային, չեմ կարող պապ, դու մեր կողքին ես, ուրեմն թույլ չտաս, որ կորցնեմ նրան։ Վերջերս մի բան եմ կարդացել, մարդի երազում տեսնում է, որ քայլում է ավազի վրա և մենակ, բայց շրջվում ու տեսնում է, որ ավազի վրա երկու հոգու ոտնահերկ կա, արթնանում է ու հասկանում, որ Աստված միշտ իր հետևից է քայլում։ Հաջորդ օրը նայելի երազ է տեսնում, որ քայլում է ավազի վրա և շրջվում է ու արդեն միայն մեկ հոգու ոտնահետք է տեսնում, արթնանում է ու Աստծուն դիմում ասելով. Ես հասկացա Տերին, որ դու ինձանից երես ես թեքել, որովհետև էլի մետևիշ չես քայլում, բայց հետո Աստծու ձայնն է լսում, ով ասում է. Ես քեզ չեմ լքել, ուղղակի երբեմն քեզ ուսերիս վրա դրած եմ տանում, իսկ դու դա չես նկատում։ Չեմ էլ հիշում, որ տեղում կարդացել սա, բայց անընդհատ հիշում եմ այդ տողերը։ Գիտեմ, որ մենք մենակ չենք, ես գիտեմ, որ պետք է հավատամ, բայց արդեն հուսահատվել եմ, ես էլ ոչ մի լավ բանի չեմ հավատում։ Հայ, լրիվ մորացել էի քո մասին։ Հիմա եթե դու կամուսնանաք, ես քեզ հաճախ եմ խոհանոցում տեսնելու։ Այո, իսկ կարող եմ մեր հարսիկը որոշի մի օր ճաշ պատրաստել ընտանիքի համար։ Դոլմա եմ փաթաթելու։ Շատ գլամուր դոլմա կստացվի։ Գնամ սուրճս խմեմ, հանգիստ։ Գնա, եթե քեզ խանգարում եմ։ Ալո։ Բարև։ Բարև։ Ոչինչ, որ զանգել եմ։ Ո՞վա։ Ինձ թվաց կճանաչես։ Երկու օր իրար հետ աշխատել ենք, ոնց կարելի է քո կոլեգային չճանաչես։ Կարեն։ Այո, այո։ Ո՞նց ես։ Լավ եմ։ Շատ զբաղված ես։ Չէ, ինչի ընկերությունում էլի գործ կա անելու։ Անին ու Աննան արդեն գալիս են։ Պարզ է, իմ կարիքը էլ չկա։ Կա։ Լուրջ։ Կգաս մի տեղ գնանք։ Ո՞ր։ Դե հետ արդեն դու որոշի։ Հա, կգամ։
Դե եղավ, ես կզանգեմ քեզ։ Լավ։ Լավ եմ Գուկ ջան, դու ոնց ես։ Գուկ ինչ է աղել։ Վարդան է չի գալու։ Գալու է Գուկ ջան, կգա անպայման։ Բայի, երբ։ Չի գիտամ երբ, բայց անպայման կգա։ Բայց ուշատ է գալու։ Հա Գուկ ջան, շատ ուշ։ Անա, բա բողով աննելու աշոտկի պապան։ Հիմա որ Վարդան ու ուշկա էլ պապա չի ունենալու Աշոտը։ Գուգո Վարդանը գալու է ասացի։ Հա։ Հա, ուղղակի ես չգիտեմ կոնկրետ երբ կգա, բայց շուտ կգա։ Երևի շուտ կգա։ Այն ինչ են բոլորը ասում են, որ ուշա գալու։ Համել դու էլ ես ամենուր հենա լացում ես, էլի ամենուր լացում ես, ուրը ուշը գալու։ Հասեցի ուշ չի գալու։ Ես իմա, որ ասում եմ, դրամա եմ ասում։ Գուկ խնդրում եմ, դուրս կգաս հինգ րոպեով։ Բայց չես լաց, չէ որ դուրս կամ։ Չէ Գուգո, ուղղակի Վարդանին եմ շատ կարոտում։ Լավ, դե գնում եմ, բայց չլացես։ Բարի լույս։ Բարի լույս Աղա ջան։ Երեխանուր աբա։ Քնած ավալես, թե կխմես։ Չեմ Օգ ջան, չեմ ուզում ոչ մի բան։ Գնում եմ ընկերություն ընտղից հիվանդանոց։ Լավ, բժիշկները երբ են գալու։ Գիշերը։ Վաղը կվիրահատեն արդեն։ Հա, առավոտյան վիրահատում են։ Դե Աստված մեզ հետ։ Լավ, ես գնամ։ Դու մի անհանգստացի, լավ։ Մենակ խնդրում եմ հաճախ կզանգես իմանանք։ Հա, կզանգեմ անպայման։ Սկացել ես Աննան ոնց է փոխվել։ Հա, էլ չի էլ լացում։
քարացել է։ Այ, չգիտեմ։ Խրխճ երեխա։ Այ, այ, լավ, ես կզանգեմ, եղավ։ Ա, Տիգրան։ Ոնց ես։ Լավ, ես պետք է քեզ մոտ գայի։ Ամեցիր։ Տարբերություն կա, ամեցիր, ամեցիր։